հոգեան բատվիրանին դարձյալ գսեն։ Երբ երկու քրիստոնյա ժողովուրդներ իրենց հոգևոր առաջնորդներու օրհնությամբ գերտան պատերազմներու միմյանց դեմ, դա ցույց կտա, որ երկուքն էլ մորցած են Տեր Հիսուսի հիմնական պատգամը՝ սիրելը։ Քրիստոնեությունը գոչ կնե խաղաղության, ներողամտության, հաշտության, և պատերազմը քրիստոնյա ժողովուրդներու միջև կգործանե այդ հիմքը։ Երբ քրիստոնյա ժողովուրդները կսկսին ադել միմյանց և պատերազմիլ, անոնք կհերանան Քրիստոսեն ու անոր սիրեն ու անոր պատվիրաններեն, հառնալով բաժանված ոչ միայն քաղաքական օրեն, այլ մանավանդ հոգևորապես։ Տեր Հիսուսի խոսքը՝ սիրել նույնիսկ թշնամիներուն կվերապերի բոլորին, և երբ քրիստոնյա ժողովուրդները կպատերազմին, անոնք կխախտեն այս սուրբ պատվիրանը։ Այս իրավիճակի մեջ ներողություն կարևոր է, որ հոգևոր առաջնորդները հիշեցնեն իրենց ժողովրդին Քրիստոսի ուղին, խաղաղություն հաստատել և պատերազմի փոխարինել բանակցություններով և համբերությամբ։ Քրիստոնյաներու միջև պատերազմը կքայքայե այն արժեքները, որոնք մեր հավատքը կոչված է հաստատելու՝ սիրել, խաղաղություն և համերաշխություն։ Արդյունքը ինչ կլա։ Երկու բարեկամ ժողովուրդները տշնամացած են, և դա կվկայե, որ քաղաքական կամ աշխարհիկ շահերը հաղթած են քրիստոնեական արժեքներում։ Այս իրավիճակը լուծում կգտնե միայն այն դեպքին, եթե առաջնորդները և ժողովուրդները վերադառնան Քրիստոսի պատգամին՝ սիրելու միմյանց, ներելու և խաղաղություն հաստատելու, քանի որ այս հակամարտությունը միայն վնաս կբերե և հոգևոր, և մարդկային բոլոր մակարդակներում։